Հնուց ի վեր հայերը եղևնու փոխարեն ամանորին զարդարել են ձիթապտղի կամ խնկի ծառը, ընդ որում զարդերը եղել են բնության պարգևներ և բացարձակապես բնական։ Նոր տարվա երեկոյան ձիթենու համեմատաբար հաստ ճյուղը խրել են մեծ հացի կամ բաղարջի մեջ, այդ ճյուղն էլ կաղանդ ծառ է կոչվել։ Տան անդամները նախ ընկուզեղենով զարդարում էին ճյուղը, այնուհետև տանտերը ճյուղը տանում էր եկեղեցի, քահանային օրհնել տալիս, հետ բերում տուն և ամրացնում գերանին։ Տոնածառը պատրաստվում էր փայտե խաչի վրա, որը խորհրդանշում է տիեզերական 4 ուղղությունները։ Ինչպես նշեցինք, հայկական տոնածառը զարդարվում էր բնության պտուղներով, որոնք ունեն իրենց ուրույն խորհրդանիշները։ Ինչպես խնձորը խորհրդանշում է պտղաբերությունը, ցորենի հասկերը առատությունը, իսկ լոբու պատիճները ավանդաբար խորհրդանշում են ընտանիքի ամրությունը։ Դե իսկ տոնածառի գլխի աստղը խորհրդանշում է Բեթլեհեմյան աստղը, որ առաջնորդել է մոգերին դեպի Քրիստոսի ծննդյան վայրը։ Զարդարում են նաև մրգերով, կոպեկներով, փշերով ուղղված չարի դեմ, ինչպես նաև փոքրիկ քսակներով որպես առատության և լիության խորհրդանիշ։ Կենաց ծառի կողքին կա ևս մեկ, բայց չափերով ավելի փոքր ծառ, որի վրա մոմեր են դրված։ Այդ ծառը կոչվում է չաթալ ծառ, որը պարտադիր ամեն տարի կենաց ծառի կողքին պետք է դրված լինի։ Չնայած այն հանգամանքին, որ մենք ունենք մեր հին հայկական ավանդական տոնածառը, այնուամենայնիվ այսօր հայերը ևս հակված են Նոր տարին դիմավորել կանաչ եղևնիով։ Բայց որքան լավ կլինի, որ մենք հայերս պահենք, պահպանենք մեր իսկ ստեղծածը, հետևենք մեր նախնիների սովորույթներին։